Այսօր ես այցելելու եմ իմ Էջմիածնի հետևորդներին հյուր։ Instagram-ի շնորհիվ ինձ հաջողվեց հավաքել ավելի քան 5000 Էջմիածին քաղաքի հասցեներ, բայց այդ 5000-ից ընդամենը 10-ի բախտն է այսօր բերելու։ Այս անգամ ունենք մի փոքր խնդիր։ Ճանապարհին բոլորը նկատում էին, որ ես էի մեքենայի մեջ, և շատ անակնկալներ ցավոք ձախողվում էին։ Ու փոխարենը ամեն շենքի բակում ստացվում էր չնախատեսված ֆան հանդիպում բավականին շատ երեխաներով։ Ձեռքերը վեր, ձեռքերը վեր, ձեռքերը վեր։ Էջմիածնի հետևորդներ, ես արդեն ճանապարհին եմ։ 5000-ից ավել հասցե է հավաքվել, բայց ընդամենը մեկ օրվա ընթացքում հասցնելու եմ 10 հետևորդների տուն այցելել պատահականության սկզբունքով։ Շարժվում ենք դեպի առաջին բնակարան։ Արդեն Էջմիածին քաղաքում ենք, առաջին հետևորդներին տեսնում եմ։ Օրեշքոն հեծանի բա գալի հետևներիցս նայ նայ։ Մենք առաջին հասցեի առջև ենք։ Սուս եք մնում, հանկարծ չիմանան, որ սյուրպրիզը ստացվի։ Տոպրակի մեջ շարում ենք օգտակարոները և բարձրանանք առաջին բնակարան։ Տներ այցելելու ամենաբարդ կողմերն է, որ շատ դժվար է գտնել բնակարանները, շատ։ Այնքան երեխա է հավաքվել, մենակ անակնկալը ստացվի։ Էս 23-ն է, էս էլ 24-ը ենթադրում եմ։ Բարի։ Դու հասցեիր գրել։ Ինչ կա։ Ուրախ ես։ Անսպասելի էր։ Էս քեզ օգտակար։ Արի, արի։ Ստացվեց անակնկալը։ Երեկ էր գրե հասցել։ Ոխ, էս ինչ լավ տղա ես։ Անունդ ինչ է։ Մարտին։ Հələ մի հատ խնդրում եմ հետևը նայեք, ինչքան մարդ է հավաքվել, երեխեք։ Ընդամենը առաջին բնակարանն ենք դեռ։ Առաջին ես եմ։ Այո, բախտավորը դու ես, առաջինը դու ես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լավ եք։ Համեցեք առաջ։ Դու գիտես, չէ, 5000 հասցե ա եղել, ու ընդամենը 10-ին եմ այցելելու, դու առաջինն ես։ Պատահականության սկզբունքով քո հասցեն խփեցինք առաջինը։ Ինձ հրացում էր չէր գա։ Եփս հինգերորդ մասը Queen Mary նկարելու։ Queen Mary հինգերորդ մասը։ Ուզում ես։ Հա։ Լավ ես սովորում դպրոցում։ Գերազանց։ Օպրես։ Ինչ ես ուզում մարդկանց փոխանցես։ Ես չգիտեի, որ առաջին մարդը հենց ես եմ ելնելու, կգաս։ Շատ ուժեղ էր ռեակցիադ, շատ։ Էս 19-ին նա համերգը։ Չէ, հուլիսի 19-ին։ Ի դեպ, հուլիսի 19-ին տեղի է ունենալու Summer Fest Kids and Family, այսինքն մանկական Summer Fest, որտեղ ես նույնպես ելույթ եմ ունենալու։ Բոլորդ այդքան հարցնում եք, Կարո, երբ ես համերգ տալու, արդեն գիտես օրը եւ տեղը։ Բոլորիդ հուլիսի 19-ին մեծ սիրով կսպասեմ Երևանի Dalma Garden Mall-ի ետևի մասում, արի որ միասին երգենք իմ ամենասիրված երգերը։ Այստեղ նշում եմ, թե որտեղից կարող ես ձեռք բերել տոմսերը։ Դե գնամ մյուս հետևորդներիս է անակնկալ անեմ։ Всё, ուրախ էի շատ, շատ, շատ ախպերս։ Գնանք մյուս երեխաներին ուրախացնելու։ Հələ ի՞նչ է կատարվում։ Առաջին հետևորդին անակնկալը արեցինք։ Օր իկոն, իկոն վազում է։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ եք։ Ոխ։ Հա։ Էս ինչ լավն եք։ Եկեք գնանք ձեզ օգտակարո տամ։ Ինքն էլ է քո ֆանատը։ Բաժանորդը Կարոյի ալիքին հասնենք 1 միլիոն։ 1 միլիոնին բան չմնաց, այո, բաժանորդագրվեք ալիքին։ Ընդամենը 38 հազար հետևորդ ա մնացել, որ հասնենք 1 միլիոնի։ Բայց կսպասեք, որ ինձ կտենաք սենց պատահական։ Գնանք ձեզ օգտակարո տամ։ Առաջին անգամ եք օգտակարո խմելու։ Դե եկեք միասին մի հատ խմենք, ասեք, հավանեցիք թե չէ։ Վերցրա, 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 ան։ Գնացի մյուս հասցեներով։ Սկամած։ Բարև, լավ ես։ Գնացինք երկրորդ բնակարան։ Ահավոր շատ են երեխեք հավաքվում։ Միակ մտավախությունս այն է, որ անակնկալները ստացվի։ Բարև ձեզ։ 9-րդ բնակարանն է։ Այո։ Լավ եք։ Դուք հասցե եք գրել։ Այո, աղջիկը բերել։ Ուր ա բա ձեր աղջիկը։ Վայ, դու բակում էիր։ Է, անակնկալը չստացվեց։ Էս քեզ վերցրա։ Սպասեիր, որ քո տուն կայցելեմ, չէ՞։ Քանի տարեկան ես։ 12։ 12։ Ես այդ դուրսը ջղայնում եմ, որ ասում մի խանգարեք երեխեք, թողեք անակնկալ անեմ, դու մի ասա այդ երեխեքի մեջ ինքն էլ ա։ Սկամած։ Բարև, լավ ես։ Հետո հələ պատմի, ինչ երազանքներ ունես։ Քոնը կատարվեց, որ քեզ տեսա, էդի արդեն Ինձ տեսնելի երազանքներ, ուրիշ հələ լավ, ուրիշ երազանքներից։ iPhone։ iPhone, իսկ ոչ նյութական, ասենք, չգիտեմ, ինչ ես երազում, օրինակ, դառնալ։ Make-up artist։ Ապրես, որոշել ես արդեն ինչ ես անելու, որ դառնաս լավագույն make-up արտիստը։ Չունես։ Չէ։ Բլոգ բացի, սկսի make-up անել, նկարի գցի make-up անելը, որ հայտնի դառնաս։ Դպրոցում լավ ես սովորում։ Չէ՞։ Ինչի բա։ Չգիտեմ։ Ինչի լավ չես սովորում։ Դժվար է, փորձում եմ, բայց Ապրես, անկեղծությունդ գնահատեցի, բայց պետք է լավ սովորես։ Կիրթ մարդը զգացվում է շփվելիս, որ մարդը կիրթ է։ Դա ամենակարևոր բանն է, կապ չունի ինչ կդառնաս, ինչ ուղղությամբ կգնաս քո կյանքում, բայց պետք է լավ սովորես դպրոցում։ Խոսքս տալիս։ Հա։ Որ առարկան ես ամենաշատը սիրում։ Ռուսերեն։ Այ ինչ լավ աղջիկ ես։ Բոլոր երեխաները, ովքեր հիմա ինձ նայում են, դպրոցում լավ սովորեք, երեխեք, որ կիրթ մարդ մեծանաք։ Գնացի մյուս տուն ես արդեն, դեռ շատ տներ պետք է մտնենք, ապրեք շատ-շատ։ Շարժվում ենք դեպի երրորդ բնակարան։ Գնացինք։ Ո՞նց եք։ Լավ։ Եկեք գնանք օգտակարոտամ։ Տատիկս շատ է սիրում, կարա մի հատ գնանք։ Տատիկդ ինձ շատ է սիրում։ Լուրջ։ Արի գնացինք, տատիկիդ ես պետք է տենամ։ Տատիկիդ օգտակարը վերցնենք։ Տատիկդ ավելի շատ ինձ սիրում, թե դու։ Երկուսս։ Լուրջ։ Գնացինք, տատիկի տանը կնկալ անելու։ Որ էս ինչ խառը պատիեզդ է, գնացինք։ Բա հետո տատիկդ ոնց սկսեց սիրել։ Որտեղ ես սաղը ձեզ եմ նայում ու ինքն էլ սիրում է, որ դուք այդ գնում եք վայր եք բան անում։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ինձ ասեց, որ դուք ինձ շատ եք սիրում։ Հա, շատ։ Վայ, շնորհակալություն։ Էս ձեզ բերել եմ իմ նոր սոկերից, էս դնեմ, այստեղ կփորձեք։ Ձեր բոլոր հաղորդումները իմ թոռի հետ նայում եմ։ Հետո էլ ասեք, տեսնեմ, որ հաղորդումս եք ամենաշատը սիրում։ Բոլորը։ Լուրջ։ Ես ահավոր շատ եմ ուրախանում, որ բացի երեխաներից մեծերն էլ են սիրում վիդեոներս ու սենց շատ ավելի պատասխանատու եմ մոտենում այդ ամեն ինչին, որ մեծ մարդիկ, ծնողները, տատիկները թույլատրեն նայեն վիդեոներս։ Ձեր բոլոր ինչ որ արտադրում եք, Ինքը ձեր հուդին էլ ունեմ։ Լուրջ, հուդիս է կա։ Օրա։ Ձմեռ պապին իրան նվեր էր բերել։ Նայեք։ Շնորհակալություն։ Գնացինք, ձեզ լավ օր։ Լավ եք։ Գնանք օգտակարոտ ամ ձեզ։ Վերցրեք, վերցրեք, էսա։ Այ օգտակարոների մեջ կա վիտամիններ A, C, E ու բնական մրգերից է պատրաստված։ Էս վերցրեք, իրար կբաժանեք։ Հավատա քեզ։ Գնացի մյուս տան հասցեով, շնորհակալություն ջերմ ընդունելության համար։ Հուլիսի 19-ով է գալու։ Հուլիսի 19-ին արի մանկական Summer Fest, որ միասին երգենք իմ ամենասիրված երգերը։ Գնացի։ Ապրես կյանքը։ Ապրես կյանքը։ Անունդ ի՞նչ է։ Որ վիդեոս եք ամենաշատը սիրում։ Քույրերի։ Չգիտեմ, երևի որ այտենց վախենալու տեղեր է գնում։ Ռաֆոն տենց էշություններ անում։ Ռաֆոն էշություններ։ Չէ, դες խնդալու բան է։ Ռաֆոն էշություններ չի անում։ Ականջիդ օղ կանես։ Instagram-ի երկրորդ մասը կնկարես։ Անցնես սահմանը։ Area 51-ի սահմանը անցնեմ, ուզում ես կրակեն ինձ, հա, մեռնեմ։ Խնդրում եմ, էլի կնկարես քույրերի նավը։ Իսկ ինչքան են բոլոր քույրերը ուզում։ Ուզում եք, հա, քույրերը։ Ուր ա քուրիկդ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Բարև, պուճուր, ո՞նց ես։ Քո անունը ի՞նչ ա։ Ռոզի, վայ, էս ինչ սիրուն աղջիկ ես, Ռոզի։ Օգտակարո եմ քեզ բերել, նայ վարդագույն։ Քո պես թիթիզ գույնը։ Որ վիդեոս ես ամենաշատը սիրում։ Կարոյի։ Կարո ապեր, քո համար քսվել է։ Քսվելիքները ցույց կտաս։ Օժո, հələ նայեմ։ Ահա, էս ի՞նչ ա։ Ահա, արի հիմա խչոյին քսվցնենք։ Տեսնեմ ինչ ունես այդտեղ։ Արի, էսի վերցրա, հիմա ապերին քսենք։ Ահա։ Ես առաջարկում եմ պոմադա քսենք։ Ահա։ Ինչեր ես անում մանկապարտեզում։ Խաղում եմ, Ահա։ քենում եմ ու մամա շուտ գալիս է։ Քենում ես, մաման շուտ գալիս է։ Ասում է քենում է, մաման շուտ գալիս է։ Ոյ, ինչ լովն ես դու։ Է, գնացի պուճուր, արի գրկեմ, արի։ Ոխ, ոխ, ոխ։ Ծնունդի տորթը։ Երազանքները Կարոյին տեսնի։ Չէ, լավ։ Էս ինչ սիրուն աչուկներ դու ունես։ Գնացի, հաջողություն ձեզ։ Որով գնացել էին հերիս երեխեքը բան։ Հա։ Ժամը 11-ից ելել ենք, կայնել ենք դռան դեմը, որ ձեզ տանանք։ Բայց ինչի տներում չեք սպասում։ Բոլոր դուրս եք գալի փողոցներում ինձ եք ման գալի։ Չենք կարող սպասենք։ Չկա քո միակը, գնացել է հերու հերու մե։ Հեյ։ Ապրես դու պուճուր, ապրես։ Օրանամ ինձ ու գնամ ու եկրավո գնամ։ Ապրես դու, ապրես։ Կգա գնանք մեր տեղ, խնդրում ենք թաղել։ Գնում ենք ձեր թաղ, դե գնա։ Նա ինչքան երեխա է հավաքվել են դե նայ։ Դհոլը, դհոլը։ Բարև ձեզ։ Օր աղու հացել է։ Աղու հացով են դիմավորում, դզեց։ Ոնց եք։ Լավ։ Մերդի։ Բարև պուճուր, ոնց ես։ Ձեռքերը վեր, ձեռքերը վեր։ Ձեռքերը վեր, ձեռքերը վեր, ձեռքերը վեր, ձեռքերը վեր։ Ապրես։ Օգտակարո բոլորիդ, վերցրեք, վերցրեք։ Մեծ տատիկի տատիկին չի հասնում։ Մեծ տատիկին իհարկե հասնում է, վերցրեք։ Հավատա քեզ։ Գնացի մյուս հասցեներով, հաջողություն, գնացի։ Ես արդեն գտնվում եմ հաջորդ տան մոտ, օգտակարները ձեռքումս է, զանգը տալու եմ, տենան կամերայով որ ես եմ։ Դու տուր զանգը։ Բարև, ո՞նց ես։ Սպասում էիր ինձ։ Անես քեզ օգտակարներ։ Բարև։ Ո՞նց ես։ Անունդ ի՞նչ է։ Դավիթ։ Ուրախ եմ, Դավիթ ջան։ Դպրոց գնում ես։ Մանկապարտեզ։ Հա։ Գնանք քույրերինով, մնամ B340-ում։ Գնամ քույրերինով, մնամ B340-ում։ Ուզում ես։ Բացեմ։ Կարաս, որ ինչ ուժեղ տղա ես։ Նայեմ ոնց էր։ Լավ։ Երգես երգերից ես։ Կարևոր խավարի։ Դե երգի։ Կարևոր խավարի, մեկը խոսիլը իմն է։ Հետո։ Հետո Դե մի ամաչի։ Գլուխդ կախել ես, კი դեմքից չես նայում։ Ամեն օր թող գնամ B340-ում մնամ։ Ամեն օր որ գնամ B340 վախենալու է, ախր։ Կարո քեզ տանեմ հետս։ Հե։ Հա։ Հե։ Կգաս չես վախենա։ Լուրջ։ Հե։ Չեմ հավատում։ Գնանք վեշերը դնենք, շորերը դնենք, քեզ տանեմ հետս Ամերիկա։ Արի մատ քեզ պաչեմ։ Ոնց եք։ Լավ եմ տղաս։ Այսօր թռնում ես հետս Ամերիկա։ Նայեք ոնց է ամաչում։ Չեմ ամաչում։ Ամաչում ես։ Չեմ ամաչում։ Ամաչում ես։ Չեմ Ամաչում ես։ ամաչում։ Չեմ Ամաչում ես։ Բա որ գնանք քույրերի ամաչ ես։ Չեմ ամաչում։ Մտնելու եմ B340։ Հա։ Ես բանալին ունեմ մոտս։ Մտնելու եմ, բացեմ դուռը, այդտեղ մնամ։ Դու B340-ի բանալին ունես։ Հա։ Լուրջ։ Ուրա։ Պահել եմ։ Դե բեր դու բանալին։ Գնամ բերեմ տամ։ Հա, դե բեր։ Այս B340-ի բանալին, հա։ Հա։ Հաստատ։ Հա։ Շնորհակալություն։ Վсё, էսի դե տանելու եմ հետս մտնեմ B340։ Մատ կոֆե չդնա։ Չէ, չէ։ Լավ էլի։ Չէ։ Ինչի։ Կոֆե եք ուզում հյուրասիրեք մեզ։ Հա, հյուրասիրեմ, ինչ կլինի, նստեք։ Չեն կարող հրաժարվել ձեր սուրճից։ Ընտրում ստեղ նայեք 5 րոպեվա ընթացքում ինչ սեղան գցեցին մեր համար։ Բա մինչև ե՞րբ ես ստեղ։ Մինչև հուլիսի 23-ը։ Վсё, պետքա գնամ արդեն, ապրեք շատ, մերսի հյուրասիրության համար։ Փակել եմ, որ չտենան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ձեր տանը երեխա չկա։ Երեխա մանկապարտեզ դեն, եկեք առաջ։ Ինձ իմացա՞ք։ Մի րոպե։ Կարոն եմ, Կարոն։ Երբ կգան։ Համի կգաք, եթան կբերեն։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ձեր երեխաներին ենք եկել տեսնենք։ Բա երբ են տուն գալի երեխեքը։ Հեսա երևի գալու կլին։ Բայց մի ասեք, որ ես եմ եկել, էլի, անակնկալ լինի։ Մարմին, որ ասում ա եկել ա, եկել ա, վայ պարոն, մերժեն քեզ։ Քեզ ճանաչում, ցավը տանում։ Քանի տարեկան եք։ 94։ 94։ Վայ։ Ձեզ Աստված առողջություն տա, առողջ լինեք։ Աստված մերժեն քեզ, քու գործերին, ձեր գործերին, հաջողություն, առողջություն, ամենալավ բաները թող ձեր հետ մանկավ։ Շնորհակալ եմ, առողջ եղեք, ամենակարևորը։ Հիշեցիք, հա, ինձ։ Խաչեն ամբողջ օրը պատմում ա քո մասին։ Տելևիզորը միացրել եմ, Կարոյա գալիս, սենց անում։ Երեխեն բարձրանում վերը ու տեղյակ չի ընդհանրապես, որ ես իրենց տանն եմ։ Բացել եմ դուռը, շոկի մեջ են գնեն։ Եկան, եկան, դեմքերն եմ ուզում տենալ։ Բարև, ո՞նց ես։ Չեն հասկանում ինչ է կատարվում, գիտեն երազը։ Հələ տես ով ա եկի քո տուն, բարև։ Քեզ նա ինչ եմ բերել, նայ։ Օգտակարոներ եմ բերել քեզ։ Էս ի՞նչ ա։ Ան, էս էլ քեզ։ Բացեմ։ Ան։ Լուրջ գործի ա, թողեք, մի խանգարեք։ Հետո մանկապարտեզում լավ անցավ։ Ինչ արեցիր։ Ճաշեր, հա։ Ինչ ճաշ ես կերել։ Սպաս։ Սպաս, որ գիտես չէ, սպասը իմ ամենասիրած ճաշն է։ Տարի մոտ։ Բա հետո ուրիշ ինչ ես արել։ Խաղացել եմ։ Ահա, ինչով ես խաղացել իսկ։ Չգիտեմ։ Չգիտես, ավտոներով, որ մեծանաս ինչ ես ուզում դառնաս։ Հա։ Չգիտեմ։ Իմ վիդեոներից որն ես ամենաշատը սիրում։ Happy birthday։ Դե դի երգի իմ համար, հա։ Ամաչում ա։ Գնացի, պուջուր, արի գրկեմ։ Ողող, ողող։ Ավտոյից նկատել եմ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ ենք, դուք ո՞նց եք։ Լավ, դուք YouTube-ում եք։ Գնում ենք հաջորդ հասցեով։ 5 մեքենա նկատել ա, որ ես ներսում եմ ու հետևից ես քշել եկել են։ Ո՞նց ես։ Եկեք օգտակար տամ ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց ես, ախպեր։ Քո անունը ի՞նչ ա։ Սերոժիկ։ Տարի քեզ օգտակար տամ։ Մենք հաջորդ տան առջև ենք։ Ոնց հասկանում եմ, տանը մարդ չկա, չեմ բացում, բայց սաղ փողոցի տներում մեկը երեխեք են ապրում, դրա համար առաջարկում եմ, ոնե, ոնե, ոնե։ Բարև։ Ո՞նց ես։ Ապրես, անունդ ի՞նչ ա։ Մանե։ Բարև ձեզ, բարև, ո՞նց եք։ Եկեք գնանք ձեզ օգտակար տամ։ Վերցրեք մանգոյի համը, վերցրա։ Վերցրա։ Չես հավատում, որ ստեղ եմ։ Ես կընկնեմ հեսա։ Շատ լավ գիտի։ Անգլերեն լավ գիտես։ Yes, of course. Գնում ես հատուկ անգլերեն դասերի։ Yes. Ապրես։ Լավ ես։ Լավ, դու հասցե ես գրել։ Անունդ ի՞նչ է։ Աշոտ։ Ես քեզ վերցրել։ Գալու եմ Summer Fest-ին։ Գալու ես։ Դզես, սպասեմ։ Հələ ասա տեսնեմ ոնց ես։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, ընտիր։ Այնա վիդեոսը միացրած է։ Ես սպասում եի, որ դուք գալու եք։ Հա, տեսար, բա։ Գիտես ինչքան հասցե եղել։ 5000 հասցե։ Էջմիածնից մենակ։ Դու ինչ երազանքներ ունես հələ ասա։ Ուզում եմ դառնալ ֆուտբոլիստ։ Ապրես։ Լավ սովորեմ։ Ապրես։ Իսկ սիրած աղջիկ ունես դպրոցում, չէ՞։ Թե ունես, չես ասում։ Չէ, չունեմ։ Նա եթե ունես, էսի լավ պահա, որ հիմա ասես իրան, որ սիրում ես։ Հա, բայց իրոք։ Չունես, լավ, վсё։ Շոր դպրոց բարև։ Լավ եղի, թող բոլոր երազանքներդ կատարվեն, լավ ֆուտբոլիստ դառնաս։ Պայմանավորվեցինք։ Վсё, լավ եղեք։ Գնում ենք հաջորդ հասցեով։ Մենք հաջորդ բնակարանի առջև ենք, գնանք անակնկալ անելու։ Ձեն չհանեք։ 50-րդ բնակարան գնացինք։ Այստեղ կարծում եմ անակնկալը կստացվի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև փուչր։ Ող, ոայ, էս ինչ լավն ես դու։ Անունդ ի՞նչ է։ Հերիքնաս։ Ոայ, էս ինչ լավ աղջիկ ես դու։ Սպասում եք ինձ։ Լավ անակնկալ էր։ Հա? Բարև, բարև։ Ձեզ նայեք ինչ եմ բերել, օգտակար վերցրեք։ Ոայ, էս ինչ լավն ես դու։ Հերիքնաս, քանի տարեկան ես։ 5։ 5, մեծ աղջիկ ես։ Քո վիդեոներ նայում ենք մենք։ Լուրջ։ Ո՞րն է ամենասիրածդ վիդեոն։ Ֆիլմերին։ Բարբին լավ է։ Բարբին շատ լավ է, այո։ Բարբին նենց եմ կարոտել։ 2 տարի գերազանց կինել։ Օպրես, որ առարկան ես ամենաշատը Ես քո սիրում։ վիդեոները տեսել եմ փոքր ժամանակի։ Մաթեմն ու ֆիզկուլտը։ Օպրես, բա ինչ ես ուզում դառնաս, որ մեծանաս։ Ֆուտբոլիստ։ Որ թիմն է ամենասիրածդ թիմը։ Բարսան։ Դզեթխի։ Ես չէ։ Եար Բարսա։ Ինչ Բարսա։ Դու ինչ ես ուզում դառնաս, Պուճուր։ Բոքսի։ Թելը խփի տենամ ուժեղ ես։ Օխ։ Շատ լավն ես դու։ Մոտ պաչիկ կարամ քեզ անեմ, հա։ Մուա, Ոխ։ Վայ, ես հալվեցի, վայ։ Էս ինչ սիրուն աղջիկ ես դու։ Հաջողություն, շնորհակալություն։ Գնացի, հաջող։ Ներքևում երեխաները հավաքվել են էլի։ Էս քեզ, էս էլ ինձ։ Դար որ խանութներում ա պատկանում։ Այս բան երևի ամենաշատը Երևան City-ում կգտնեք, ամենտեղ լինելու է, որ ինքը նոր պրոդուկտ է, քիչ-քիչ սաղ տեղերը արդեն լինում է։ Գնում ենք հաջորդ բնակարան։ Այո, ոնց ես։ Շոկեի կտակ։ Ոնց չեմ տա։ Ոնց ես։ Քո անունը ի՞նչ է։ Իլանա։ Քանի տարեկան ես։ 4։ Ոյ, ինչ լավն ես դու։ Քեզ տամ օգտակարով։ Ո՞րն ես ուզում։ Կանաչը։ Վերցրա։ Գնացինք։ Արի քեզ սոկ տամ։ Տարեք ձեր ընկերներին է տվեք։ Սենց բռնի։ Բարև։ Դու հասցեիր գրել։ Ոնց ես։ Լավ։ Բարև ձեզ։ Քեզ օգտակարներ եմ բերել։ Էս ինչ ամաչկոտ ես։ Չես շփվելու հետս։ Շփվելու եմ։ Ո, աղբերդ է եկել։ Հա։ Ուր է։ Գնանք աղբորդ տեսնենք։ Բարև, ոնց եք։ Ոնց ես։ Դուք հասցեիք գրել, չէ՞։ Հա։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Բարև։ Ինչ կա։ Ոնց ես։ Գցելու եք YouTube։ Հա։ Քո ալիքում։ Հա, եկեք ձեզ օգտակարո տամ։ Վերցրեք։ Օ, ինչքան երեխա հավաքվեց։ Վերցրեք։ Վերցրա, օգտակարո է։ Գնացինք հաջորդ տուն։ Բարև։ Բարև։ Ոնց ես։ Լավ է։ Անունդ ի՞նչ է։ Հովանես։ Քանի տարեկան ես, հով։ Նայ քեզ ինչ եմ բերել, օգտակարո։ Օր, այս ինչ լավ հայաթ ունես։ Ինչ ես անում մանկապարտեզում հեչ։ Նկարում եմ։ Ինչ ես նկարում։ Կենդանի։ Ինչ կենդանի ես օրինակ նկարում։ Շուն։ Ամեն մեկի բան չի շուն նկարելը։ Որոշել ես, որ մեծանաս ինչ ես դառնալու, հո։ Հետո հետը կասեմ։ Հիմա եմ ուզում ասես, դե խի հետո։ Հետո Հիմա։ կասեմ։ Խի հիմա։ Հիմա եմ ուզում իմանամ։ Հիմա։ Հա, հիմա ինչ ես ուզում դառնաս։ Նկարիչ եմ դառնալու։ Որ ինչ նկարես։ Էն տունն եմ նկարելու։ Պիտի նայեմ ինչքան ուժեղ ես։ Օխ, ձեռս, անխիղճ ես։ Էս ոնց խփեցիր։ Որ վիդեոս ես ամենաշատը սիրում։ Քո։ Կարող եմ համար մի հատ երգեիր։ Happy happy birthday, քանշավոր։ Всё, այսքանը։ Բրավո։ Ապրես։ Ամենս է ունեմ կարոյի գլխարկ։ Կարոյի գլխարկ ունես։ Հա, բայց այդ գուն չէ։ Բա։ Կապուտ մուգ։ Կապուտ գլխարկ։ Վերեմ։ Հա, բեր։ Հələ տեսնեմ։ Օրո, էս իմ ստորագրությունն ա վրան։ Հա։ Արի կռվեցնենք մեր գլխարկները իրար։ Խի, Տենց, այսենց։ խի։ Ինձ ինչքան ես սիրում։ Բոլորակի չափ։ Բոլորակի չափ, օրո, տենց շատ։ Բա սիրած աղջիկ ունես։ Հա։ Ո՞վ է։ Բասեզը բերում եմ։ Բերում ես սիրածդ աղջկան։ Հա։ Դե բեր տենամ։ Բայց գիտես ով է։ Ո՞վ։ Մայան։ Մայան։ Գնում ես սիրած աղջկան բերի։ Եղա գնացել։ Հա։ Հետո որ մուլտիկս էր սիրում ամենաշատը։ Հա։ Ես էլ եմ տենց կարծում։ Դե արի գրկեմ գնանք, հով։ Էլի կգամ, հա։ Դավայ, գնացի։ Ուրա էլ միակը, չկա քո միակը։ Գնացել է հեռու հեռուներ։ Ապրեք։ Եկեք ձեզ սոկտամ գնամ։ Այս թողնեմ դուք բաժանեք, հա, երեխեք, վերցեք, բաժանեք իրար։ Գնում ենք հաջորդ հասցեներով, չեք պատկերացնի ինչքան եմ հոգնել, էներգիաս գնացել է ուղակի, բայց դեռ մի քանի հասցեներ էլ կգնանք ու նոր կավարտենք։ Այսօր ինչքան տուն գնացինք, վերջին հարկ էր, սաղ տները։ 34-ը քո տունն է։ Հա, դրա համար եկա տուն։ Բարև ձեզ։ Հիշեցիք ինձ, հա։ Ո՞նց եք։ Լավ եմ։ Ես եկել եմ ձեզ տեսնեմ։ Ես ինչ ուրախություն։ Երեխեքին շատ ես եմ նայում։ Դուք օրինակ որ հաղորդումս եք ամենաշատը սիրում։ Էն որ գնացել է եկեղեցին, որ սարի մեջ, անտառի մեջ է։ Հա, Հայաստանում։ Լավն էր։ Շատ, ինչքան թաքնված տեղեր ունենք։ Բա, Հայաստանում շատ-շատ թաքնված տեղեր կա։ Այս անգամ Հայաստանում էլ ավելի շատ թաքնված տեղեր եմ գնալու նկարեմ։ Որ են մարդը հագնում է շորերով, վախեցնում է։ Ծաղրածուների մոտ էլ է։ Դնեմ ստեղ, իմ նոր հյութերն է, Օկտա Կարո է կոչվում։ Մի հատ կփորձեք, տեսեք համով է, ձեր կարծիքը ասեք։ Շատ հոյակապ է։ Լուրջ, ապրես, հավանեցիք։ ապրես։ 10-ից ինչքան եք տալիս։ 10։ 10-ից 10։ Հա, Ոյ, ապրեք։ անկեղծ։ Հիմա դուք իմ հաղորդման մեջ եք, ձեռքով արեք ու բարևեք։ Այ նկարում ենք։ Բա։ Դու երբ ես անելու նավ որ Նավ, էլի գնամ այդ նավը, լավն է, հա։ Բա էդ ինչ Այո։ ուրախություն, ոնց որ առողջությունս ավելի է։ Ախուժացավ։ Ձեզ երկար տարիների կյանք, առողջություն, լավ եղեք։ Հերիք է, այդքան տարի ապրեցի։ Չէ, չէ, ի՞նչն է հերիք։ Մի էսքանը պետք է ապրեք, առողջ եղեք։ Չէ, Ինչ չէ։ չէ։ Բեռ եմ դառնալու երեխեքիս վրա։ Դուք եք բեռ դառնալու։ Տատիկը ձեզ բեռ է դառել։ Ոնց կարաք դուք իրանց բեռ դառնաք։ Դուք իրանց ուրախությունն եք։ Էն եղանակը որ փոխվեց մի քիչ, ճնշում եմ ունեմ էլի, մի քիչ վատացել է, անկախ ինձանից արցունքներ էր գալ։ Եկա, սարպետքին բերեց, Ոյ։ տատի ջան։ Տատիկից շատ լավ պետք է նայեք բոլորդ։ Շատ ուրախ Ես էլ շնորհակալ ենք շատ, ձեզ առողջություն, երկար տարիների կյանք։ Գնացի։ Հաջողություն, լավ մնացեք։ Ռաֆոյին կփոխանցես, որ ինքը շատ լավ տիպ է։ Ռաֆո, դու շատ լավ տիպ ես, քեզ ասում են։ Ձեզ լավ որ։ Լավ տատիկ էր, չէ՞։ Շատ լավն էր, իսկական շատ-շատ լավն էր։ Բայց իսկապես տատի համար ահավոր անսպասելի էր։ Երեխեք։ Ոնց եք։ Օխ, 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 ջորտես։ Օխ։ Անունդ ի՞նչ է։ Մարիա։ Մարիա, ես ինչ ուժեղ ես։ Հələ քչոյինը տենց է, թոտենը։ Նա ինչ ուժեղ ասա։ Ես լավ է։ Ինչ ուժեղ ես։ Օգտակարով եմ հիմա ձեզ բաժանում ես։ Վերցրեք։ Էս ինչ լավն ես դու։ Տղա, հա? Անունը ի՞նչ է։ Դենի, էս ինչ լավն ես, Դենի։ Հավատա քեզ։ Արդեն պետքա գնամ։ Գնացի, գնացի։ Էլի կգամ, էլի կգամ։ Բարև ձեզ, ոնց եք։ Լավ եք։ Եկեք ձեզ օգտակարով տամ։ Վերցրա։ Մենք մինչև անձրևը գալիս էր, մենք էլ դուրսն էինք։ Շում առավոտից ինձ եք սպասում։ Բաժանորդագրվեք Կարոյի ալիքին։ Որ հասնի 1 միլիոն բաժանորդի։ Հզեց։ Էս քանի տարի առաջվանից ունես։ Էսի են մոլի մենահամերգին։ Օր այն ամենաառաջին մայիկաներից է։ 3 տարի առաջվա է։ Բարև ձեզ։ Բայ, դու էլ ես հասցե գրել։ Ես քեզ օգտակար։ Դու ես միացնում ես ապրում։ Հա։ Ահան, այս տարվա առաջին ցոգոլը։ Էս էլ բալը։ Հիմա ես թափ եմ տալու, ինքը անհետանալու է ու փոքր շարիկներ են թափելու։ Գնաց։ Օրա, հենց այստեղ նայեք, մեծ ծառեր ու 4 հատ փոքր ծառ դառավ։ Վաու, ապրես։ Օրվա ամենավերջին հյութերն եմ բաժանելու։ Վերցրեք, վերցրեք, ան։ Հուսով եմ վայելել ես վիդեոն սկզբից մինչև վերջ։ Մեկնաբանությունների բաժնում գրիր, թե Հայաստանի որ քաղաք կցանկանաս հաջորդ անգամ այցելեմ և բաժանեմ օգտակարով։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Հաջողություն!